նախագիծներ ինքը վերջնական չի, որ սկսեն աշխատանքը մարդիկ իրենց հանապազորը հացի խնդիրը լուծեն, միջև նախագիծ կբերվի վերջնական տեսքի, մենք կարծում ենք պիտի գանք օպտիմալ պայմանավորվածության, որ չքանդեն արդեն իսկ կատարված աշխատանքը, մարդկանց ներդրումը, միջև կգա քաղաքապետարանի ղեկավարությունը, նաև մենք կփորձենք Բարգավաճ Հայաստանի ավականու միջոցով խնդիրը բարձրացնել և խնդիրը կարգավորել, որովհետև այս մարդիկ լրջագույն գումարներ են ներդրում, որտեղ 6 ամիս փաստորեն զրկված են եղել աշխատանքից, սա է ծրագիրը։ Ինչ ներդրումների մասին է խոսքը, ինչքան ինչ ծավալի ներդրումներ է կարել և հիմա ինչ տուժեր է միլիոնների մասին է խոսքը դրամ։ Կներկայացնեք խնդիրը։ Խնդիրը իմ ասեմ, շատ մի քիչ պարզա, մի քիչ պարտա։ Պարզա ուրախ ենք, որ քաղաքապետը օժանդակեցին մեր տիգին զորական օժանդակեց, շատ մարդիկ օժանդակեցին, քաղաքապետի օգնությամբ տարած տրամադրվեց, մենք կանգնած ենք հիմա, մուտքեր ենք թողել, բաներ ենք թողել, եվրոպադուաններ պետք է դնենք, որ ագուրատին էր ձմեր այսի, կալոսույի ժես չենք ծախում, գիրք ենք ծախում, որ ցիվիլ ագուրատի, մարդաշատ տեղ լինի, մոդի գլնի, Հայաստանում մի քանի առաջ Տարոն Մարկանյանը գրախաուտների միջքին մի քանի ամս առաջ գրախաուտի բացման էր ներգա եղել, գրախաուտում ինքը հաս բարձրեց, ասեց, ես ուրախ կլինեմ, որ մեկը քաղաքի կենտրոնում կամ քաղաքում տեղ բացեց օժանդակը։ Հիմա թող չխանգարեն, նույն քաղաքապետը մեզ թույլ է տվել, որ ասենք տեսարկի։ Որ սիրուն ակուրատի տեղը լինի, մենք էլ կարելի է ստվել մեր գրքի գործնեությունը կատարենք։ Հիմա իգել են ասենք ասում են, թե բանկա մի քիչ ավելա, մի քիչ պակասա, դի քանդվի բան։ Իսկ նախատեսվածից որքան եք ավել։ Ավել բան չէ, նախատեսվածից ասենք ժեշտ ենք ավել, ժեշտ ենք դրել, ժեշտ ենք իշտը գեղել, ասենք եթե հանել են արդեն ժեշտը, ստեղել ասենք, որ տարածքը նորմալ օգտագործի, տարբեր տեղից մուտքեր ենք թողել, որ ագուրատի ցիվիլ սիրուն աջլին էլի, նույն հաճախորդին նույն, որ տարածքը նորմալ օգտագործի։ Ես քարապսի մետը կան ամենին։ Ինչ են արել, քանդել են քաղաքապետանի աշխատակիցները։ Այդ մետաղյա թիթեղները հանեցին, բայց սա երեւի դե ուղղակի դրված է դրված քամուց արձակից պաշտպանելու բանի համար։ Քանի մարդ է այստեղ գիրք վաճառում։ 12 տեղ է, ամեն տեղ է 15 հոգի ամերը գալու են, ամեն տեղում երկու հոգի 24 հոգի դա 20 հոգի, ասիքա խոսքը 24 ընտանիքի մասին է, 20 հոգի դա մենակ ընտանիքի հարցը, որտե՞ղ լուսում է գրքի աշտիկին զորեն, դուք ինքնակամ եք ասեցիք գիրք է տանում այստեղ գծած է, այստեղ ինչ-տեղ չնա, ասեցի գիրք չեմ բարի, բայց կարող տանեմ թափեմ կամ հազնեմ 20 դրամ, հիմա պետ բուջեից որ մենք գիրք անեն տպեն հրաճակ գոչարքամ Հովանես Շիրազ Պարուսևակ կարող միլիոններ ծախսեմ, բայց հիմա այդ գրքերը կան, հնարավորություն տակ որ գրավաճանները գիրք արտածոնեն, հնարավորություն տակ որ մարդիկ կարենան օգտվել իշխոր մի տեղից, նորմալ ցիվիլ տեղը, ոչ թե փոքր խանութեր կամ խանութերի կեսը փակել կոշիկ խանութեր դարձի, հիմա կա այդ հնարավորությունը կա տվել ախի, մենք փաստել, մենք չենք ուզում հիասթափությունը ապրենք, այս գործը թարգենք ու վերանա, հետո ասում են գրքի տարի, թե գրքի տարին պրծավ, սյո վերջացավ ամեն։ Այսինքն ինչ են ասել, ասել են եթե դուք ձեր սահմաններում չծավալեք գործունեությունը, նախատեսված սահմաններում ինչ պետք է անեն։ Ուզում եք հանդ ամբողջը։ Չէ, ամբողջ չէ, շումը ծրագրից դուրս բանեք, մեր եք ուզում, ուզում եք համաձայնության գալ, որ չխանդ։ Այսինքն այս հատվածը ամբողջ մուտքերը, իզա նշանակում է, որ եթե անձրև եկավ ամբողջը լցվելու է, այսինքն նշանակում է, որ հոկտեմբերից այստեղ երբ որ եղանակ անձրևայինը գրքերը խոնավանալու են, հիմա մենք առաջարկում ենք չքանդել, միջև կվերադառնա քաղաքապետարանի ղեկավարությունը և փորձեն միգուցե համաձայնության գալ, իսկ դեպքում քանդեն, հետո նորից համաձայնության նորից սարքեն, այս մարդկանց համար դա լրացուցիչ նրանից գումարներ վերցնելով բան են կարող։ Իսկ որևէ արձագանք կա ձեր դժգոհությունների։ Նոր է, նոր է եղել, Տիգին Ժորոբյանն ենք զանգի եկել, քաղաքապետարանի տղան են ներկայացած։ Սախսելը տանիք ունեն, մարդկա 60 տարեկան է, 57 տարեկան է, այսքան տարի ոչ մի բան էս երկիրը մեր համար չի արել, մենք բայց շատ բան ենք արել, մի անգամ խտրել է քաղաքապետարանը, թույլ է տվել քաղաքապետը, մենք նորից խնդրում ենք, որ ես չխանդեմ կամ չարվի, նորմալ ձևով։ Այսինքն իսկ զբան է։ Կիսադա, բաներ կա, որ բանավոր համաձայնության դիս սարքեն, որ չէ՞ թե մենք քամի ջուն թիպ եղած, թե մնդելու մեջը սաղ ջուրա։ Իսկ զբան է նախագիծը ճիշտ չի եղել։ Նախագիծը ճիշտ է, շարունակություն դինես։
Ստրվել է նախագիծը, որ սկսեք աշխատել, հետո հնդացեք աշխատել, մեր հարցերը ընդհանրացում բան արեք։ Սկսեք աշխատել, որ մարդիկ կարողանան իրենց աշխատել։ Հիմա գրքերը դրած են, լեզու իշարը ցույց է։ Հիմա որոշակիացնելու փուլն է։ Դե հիմա սպասում ենք ճշտեմ վերադասների հետ, քանդեն թե չքանդեն։ Դիլեմա լինի։